Արդեն տեղեկացրել ենք, որ այսօր կյանքից անժամանակ հեռացել է լրագրող սցենարիստ հաղորդավար Գայանե Փայտյանը։ Գայանեն ամուսնացած էր մասնագիտությամբ ինժեներ Էդուարդ Միրհանյանի հետ։ 2017 թվականին երկար տարիների սպասումից հետո նրանց ընտանիքում ծնվում են երկվորյակ աղջիկներ՝ Եվան և Էլան։ Սեպտեմբերին լրագրողի աղջիկները սկսեցին այցելել նախակրթարան, ինչից Գայանեն ոգևորվել և հուզվել է։ Նա լուսանկարներ էր հրապարակել ու դրանքից գրել հետևյալը. «Չգիտեմ, պառավում եմ, թե հուզական եմ դարձել, չեմ հիշում մեկ էլ երբ եմ այսքան լացել, այսօրվան էլ հասանք, նախակրթարան»։ Ընտանեկան լուսանկարներին կից գրել էր լրագրողը. Լուսանկարներն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։